Հայաստանից հազարավոր մղոններ հեռու Նյու Յորքի սրբոցն հատակած վարժարանի աշակերտները սեպտեմբերի 21-ի առավոտը դարձրին տոնական։ Կեցե ազատ անկախ Հայաստան։ Այսքան հեռու ծնված եւ մեծացող այս երեխաների կոչերով բացված այս առավոտը մեծ իմաստուն է։ Սեփական հայրենիքի դրոշը ուժ է տալիս, ինքնավստահություն է տալիս աշխարհի որ ծայրում էլ որ ապրես։ Այս ոգով են դաստիարակվում սրբոցն հատակած վարժարանի աշակերտները։ Ուրան երթան, ուրան ըլլամ, ես ծավալն եմ Հայաստանի, հայրենիքեր առուր ու թար, ուրիշ ինչ կա եդութի դա։ Ամերիկայի ժամը 9:00-ից